հետո օրգանիզմը սկսում է ծերանալ ոտքերից։ Դերհին չինացիներն են հայտնաբերել, որ մարդու օրգանիզմը սկսում է ծերանալ ոտքերից։ Նրանց բժշկական տրակտատներում նկարագրված են որոշ միջոցներ, որոնք ամրացնում են ոտքերը, հետևաբար հետաձգում են ծերացումը։ Ինչ է պետք անել։ Անպայման պետք է բոբիկ քայլել։ Իհարկե դրսում դա անելը համարյա թե անհնար է։ Քայլեք տանը, անեք հողաթափերը և քայլեք թեկուզ 10 րոպե։ Եթե դա անեք օրը 3 անգամ, վստահ եղեք, որ կապրեք ավելի երկար։ Անպայման պետք է քայլել և կրունկների, և ոտքի մատների, և ոտնաթաթի ներքին ու արտաքին մասերի վրա։ Դա ամրացնում է ոտքերի մկաններն ու ոսկորները, լավացնում է արյան շրջանառությունը, հետևաբար լավացնում է ներքին օրգանների աշխատանքը։ Հենց հիմա սկսեք թեթև հարվածել ձեր ոտնաթաթերին և արեք դա ամեն օր։ Հարվածեք շատ թեթև, անմիջապես ոտքի մատների ետևում։ Դրա համար կարելի է օգտագործել ռետինե կամ փայտե մուրճ, փոքրիկ կրտնակ կամ նույնիսկ դատարկ շիշ։ Որոշ ժամանակ հետո կզգաք, թե ինչպես է մարմնով մեկ հաճելի տաքություն տարածվում և առաջանում է հանգստության զգացողություն։ Այս մեթոդը համարվում է արյան շրջանառության լավացման ամենաարդյունավետ միջոցներից մեկը։ Աչքերի հետ խնդիրներ ունեցողները պետք է ավելի ինտենսիվ հարվածեն երկրորդ և երրորդ մատների հիմքին, օրը 5 րոպե։ Այստեղ են տեղավորված աչքերի հետ կապված գոտիները։ Մեր ոտքերի համար օգտակար են նաև կոնտրաստային լոգանքները, քանի որ սառը և տաք ջրի հաջորդումը լավացնում է արյան շրջանառությունը։ Սակայն պետք է իմանալ, որ այդպիսի լոգանքները հակացուցված են սրտի և երիկամների հիվանդությունների սրացումների ժամանակ։ Իրար կողքի դրեք 40-42 աստիճանի տաք և 10-12 աստիճանի սառը ջրով լցրած թասիկներ։ Ոտքերը մինչև կոճերը 15-20 վայրկյանով մտցրեք սառը, այնուհետև 1-2 րոպեով տաք ջրի մեջ։ Եթե նախկինում երբեք նման բան չեք արել, տաք ջրի մեջ ոտքերը պահեք 15, իսկ սառը ջրի մեջ 5 վայրկյան։ Առողջ եղեք։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։